Բարի երեկո, իմ օրհնված Աստծո ժողովուրդ։ Բոլորի հրավիրում եմ, միացեք, կիսվեք ձեր ջերում, հրավիրեք ձեր ընկերներին։ Այսօր շատ լավ թեմա ենք ունենալու։ Հրավիրում եմ բոլորիդ։ Շատ ուրախ եմ այսօրվա համար, այս լավ հնարավորության համար։ Փառք եմ տալի Հիսուսին, որ այսօր էլ ունեցա այս հնարավորությունը անել ուղիղ եթեր։ Թող մեր Տեր Հիսուսը փառավորվի, թող մեր Տեր Հիսուսը ամեն մեկի սրտում, ամեն մեկիս ընտանիքում փառավորվի հարազատներս։ Բարի երեկո, միացեք, միացեք, շատ ուրախ եմ, փառք Աստծո։ Аллилуйя. Нет, дорогие мои, сегодня не будет на русском, сегодня будет на армянском, вчера был на русском. Если хотите, чуть ниже увидите, вчера я сделал прямой эфир на русском, сегодня будет на армянском. Аллилуйя. Парк Иисусин. Хусовен вол болорет лавек. Ишпрес мишт, ксксенка водков. Ինչև մեզ միանան։ Հալելույա, Տեր ջան, փառք ես, Տեր ջան, շնորհակալություն ամեն մեկի համար, որ հիմա միանում է մեզ, որ հիմա արդեն այստեղ է, որ կմիանան։ Տեր ջան, թող քանոնը փառավորվի, թող քանոնը մեծարվի Հիսուսս։ Շնորհակալություն այսօրվա համար, շնորհակալություն Տեր ջան։ Փառք ես Հիսուսս, փառք ես Տեր ջան, թող քանոնը փառավորվի, թող քանոնը մեծարվի Տեր։ Տեր Հիսուս, ուզում ենք այս ծառայությունը, որ լծվի քեզանով, լինի քեզանով, որ այսօր ոչ մեկ այստեղից չհեռանա, Տեր ջան, ոչ ոք այստեղից չհեռանա դատարկ, բայց վերցնի այն խոսքը, որ դու ունես իրանց համար, իրանց տների համար, իրանց կյանքի համար, Տեր, թող քո անունը փառավորվի։ Օրհնելով օրհնում ենք քո անունը, Տեր ջան, շնորհակալություն ենք հայտնում ամեն մեկի համար։ Տեր, լծրու, խոսա քո ժողովրդի հետ, լծրու, խոսա, ասա, այցելի Տեր ջան, քո ժողովրդին, Հիսուսս, թող քո անունը փառավորվի։ Շնորհակալություն Տեր ջան, օրհնելով օրհնում եմ ամեն մեկին, որ հիմա մեզ հետ են, որ կմիանան, օրհնելով օրհնում եմ Հիսուս Քրիստոսի անունով, քո կրակն եմ կանչում, քո լույսն եմ կանչում, Հիսուս, քո կրակը, քո լույսը Տեր ջան, թող պայծառացնի, թող ազատագրի, թող բժշկի մարդկանց, Հիսուս, թող դու փառավորվես այսօր եւ միշտ ավիճան։ Ամեն, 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 Փառք Իսուսին, իմ օրհնված ժողովուրդ, ինձ խնդրում են երեկ, որ ես ուղիղ եթեր էի անում, որ կարող եմ այդ թեման հայերենով անել, իհարկե կանեմ այդ թեման հայերենով, որովհետև շատերին էր դուր եկե, իհարկե մեծ սիրով հայերենով խոսեմ այս թեմանի, այն թեման, ինչ որ երեկ է խոսում, բայց հայերենով, դե գիտեք, երբեք նույն թեման չլինի միանման, կարող է ոնց լինի ավելի լավը, վատը չի կարա լինի, բայց լավը կլինի։ Ամեն, Փառք Իսուսին, приветствую, пастор Тигран, приветствую, дорогие мои, приветствую, Հալելույա, слава Богу. Ես երեկ խոսում էի մի հատ թեմա, որ շատ կարևոր եմ ես համարում, որ դա շատ կարևոր թեմա է։ Դա Մաթեոսի 6-րդ գլխի 33 խոսքն է, կարդանք. Սակայն առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք, և այդ ամենքը կտրվի ձեզ։ Սակայն առաջինը Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք։ Արքայություն եւ արդարություն, тоест արքայություն, թակավորություն եւ արդարություն։ Արդարություն ես երեք շեշտեցի, որ դա միայն ոչ թե արդարությունը, այլ նաեւ արդարադատությունը։ Тоест ես շատ կարեւոր է царство и праведность, и правда его, тоест թակավորությունը եւ արդարադատությունը, որտեղ Տեր ինքը արդար Աստված է,
Մեր կյանքում շատ բաներ ալինեմ, որ մեր հանդեպ արդար չեն վարվում, ինչքան բաներ ա եղել, չէ, որ մեր կյանքում շատ արդար չեն վարվում, շատ բաներ ալինեմ, որ մենք ջղայնանում ենք, որ մենք շատ ենք վշտանում, շատ-շատ, այդ բան, դրա համար մենք պետք է ամեն առաջինը մակ գանք Աստծո թագավորությունը և իր արդարությունը։ Հալելույա։ Հարազատներս, իմ համար այդ շատ կարևոր խոսքա, շատ կարևոր է մանգալ Աստծո թագավորությունը։ Գիտեք, մենք բոլորս էլ գիտենք այստեղը, բոլորս էլ անգիր գիտենք այստեղը, բոլորս էլ գիտենք, խոսում ենք, կարանք անգիր ասել, կարանք հլը մի քանի բան էլ սովորեցնել, բայց շատ ժամանակ, որ գալիս է իրավիճակը, շատ ժամանակ, որ գալիս է պահեր, դու մոռանում ես դրա մասին, դու մոռանում ես, դու տագնապի ես վերածվում, դու մի խոսքով, շատ դժվար պահերի ժամանակ դու մոռանում ես այդ խոսքը, բայց ստեղ ասում է, որ մենք պետք է մանգանք Աստծո արքայությունը և նրա արդարությունը, և մնացածը կտրվի, միանշանակ մնացածը կտրվի, միանշանակ մնացածը կտրվի։ Գիտեք, մինչև սկսել է խոսքս, ես ուզում եմ ասել, որ ես ասացի, որ հունիսի մեկիտ ես սկսել եմ աղոտք, ամեն օր ես աղոթում եմ մեր ազգի համար, մեր ազգի համար մենք իմ ազգին բերում եմ խոնարհության դաշտ, խոնարհության դաշտ, այս աղոթքը ես կոչում եմ խոնարհության աղոթք, որ մենք խոնարհվում ենք Աստծո առաջ, խոնարհվում ենք մեր Աստծո առաջ, խոնարհվում ենք, ամբողջությամբ խոնարհվում ենք, ես, գիտեք, Աստված ապրում է խոնարհների սրտում, ես շատ-շատ ժամանակ եմ ասել դա, Աստված ապրում է խոնարհների սրտում, ու հիմա այս մեկ ամսվա աղոթքը լինելու է, ամբողջ հունիս ամիսը լինելու է խոնարհության աղոթք, որ մեր ազգը խոնարհվի, որ մեր ազգը խոնարհվի Աստծո առաջ, որ մեր ազգը խոնարհվի, ու եթե մենք կարողացանք խոնարհվել, Աստված հոգա տանելու ամեն ինչի համար, Աստված է մեր համար պատերազմ անելու, Աստված է մեր համար պայքարելու, մեզ պետք է որ խոնարհվել, որտեղ այն ազգը, որ խոնարհվում է, Աստված ապրում է այդ ազգի սրտում, հիշեք հարազատներս, դա այդպես է, որտեղ մենք գիտենք ըստ Աստծո խոսքի համաձայն, որ ասում է, Աստված ապրում է խոնարհ սրտերում, եթե մի ազգ, որ ինքը խոնարհվում է, մի ազգ, եթե ինքը խոնարհվում է, Աստված ապրելու է այդ ազգի սրտում, դրա համար այսօր այո, մեր Հայաստանում շատ լարված իրավիճակա, այս ընտրություններ, բաներ, այս քարոզարշավներ, բաներ, բայց բերեք խոնարհվենք Աստծո առաջ, խոնարհվենք Աստծո առաջ, որ այն մարդը գա իշխանության գլխին, որ դա Աստծուց է, որ Աստծուց է։ Հիմա գիտեք, ամեն մարդ իր բանն է քարոզում, իր քարոզարշավն է տանում, բայց Աստված գիտի սրտերը, Աստված գիտի, Աստծո քննում սրտերը։ Ես մի բան եմ ուզում, ես ուզում եմ, որ մեր իշխանության գլուխ գա աստվածավախ մարդ, որ Աստծուց վախենում է, ոչ թե բարերով, այլ իրականությունով, այլ ինքը Աստծուն հարգում է, Աստծուն խոնարհվում է Աստծո առաջ, մեզ պետք է այսենց իշխան, մեզ պետք են այսենց կառավարություն, հասկանում ես, մեզ պետք չեն հեթանոսների մեկ, մեզ պետք են աստվածավախ ժողովուրդ, որտև աստվածավախ թագավորը միշտ Աստված իր երեսը կթեքի այդ թագավորի վրա, միշտ Աստծո ձեռքը կլինի այդ թագավորի վրա, դա միշտ եղել է հին ուխտով ու կա ու կմնա, այդ օրենքները ոչ մեկը չի փոխի, դրա համար ես ուզում եմ, որ մենք այդ ամիսը, հունիս ամիսը, մենք ամեն օր աղոթենք, ինչպես մի ժամը 12-ին, կարևոր չի ինչքան աղոթես, կարևորը որ սրտով աղոթես, կարևորը ես չեմ ուզում ժամանակ դնել, ես ուզում եմ դուք ազատ լինեք ժամանակի մեջ, բայց ես ամենակարևորն ուզում եմ, որ դուք աղոթեք ամեն օր ժամը 12-ին, պրոստը խոնարհվենք Աստծո առաջ, խոնարհվենք Աստծո առաջ, խոնարհվենք Աստծո առաջ, խոնարհվենք մեր ազգը խոնարհվի Աստծո առաջ, որովհետև նորությամբ ասում, Աստված ապրում է խոնարհների սրտում, եթե խոնարհվենք, մենք կտեսնենք շատ պատասխաններ, շատ բաներ կտեսնենք, հլա ամեն ինչ վերջացած չի, իմ օրհնված Աստծո ժողովուրդ։ Նաև ուզում եմ նորից ասել փառք Աստծո, բոլորիդ համար շատերն են գրում այդ ծառայությունը, որ մենք անցկացրեցինք Երևանում, շատ շատերն են գրում, շատ շատերին ադիպ չէ, շատ օրհնված են, մենք շատ ուրախ ենք, որովհետև ես ասում եմ, չեմ հոգնակիր ասում, որովհետև մեր ամբողջ թիմի կողմից եմ ասում, որ շատ ուրախ ենք, որ իրականում կարողացանք գալ Հայաստան, կարողացանք ծառայել, ու ձեզ համար կարողացանք բոլորս միատեղ աղոթել մեր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր Հայաստանի համար, մեր Հայաստանի իրավիճակի համար, փառք Աստծո, շատ ուրախ եմ։
Da, սկիզբն ալա, հələ մենք շատ կունենանք տենց լավ ժամանակներ, հարազատները շատ լավ ժամանակներ են կունենալու, ամեն, մի խոսքով բոլորիդ կոչեմ անում ամեն օր ժամը 12-ին աղոթեք, աղոթենք մեր Հայաստանի համար, աղոթենք մեր ազգը, որ խոնարհվի դիրոջ առաջ, խոնարհվի, հիմա շատ լավ ժամանակը մեր ազգի համար, որ ինքը նորից ու նորից ավելի խոր ու խոր փնտրի աստծո երեսը, ով որ փնտրում է աստծո երեսը, ով որ փնտրում է աստծո երեսը, ինքը ամոթով չի մնա, ամոթով մնում են այն մարդիկ, որ հեռացել են աստծոց, բայց մենք պետք է ավելի մոտիկանանք աստծուն, ամեն, ու այսօր կխոսեմ, այո, իհարկե կխոսեմ Մաթեոսի 6-րդ գլխի 33-րդ խոսքը, որ ասում է, փնտրեցեք աստծո արքայությունը, փնտրեցեք աստծո արքայությունը եւ ամեն ինչ կտրվի, փնտրեցեք աստծո արքայությունը եւ նրա արդարությունը եւ ամեն ինչ ձեզ կտրվի եւ այդ ամեն ինչը կլինի։ Գիտեք, շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, ես աստծուց ստացա մի օր այդ հայտնությունը, որ փնտրելով աստծո արքայությունը, մենք, որ հասկացեք, այսպես բացատրեմ, մի քիչ բառերը շատ են գլխիս մեջ, բայց ես ամեն ինչ կտեղավորենք ոնց որ պետքա, կդրսևորենք ոնց որ պետքա, աստծո թագավորությունը ամենաբարձրն է, աստծո թագավորությունից բարձր բան գոյություն չունի, բարձր բան գոյություն չունի, ոչ մի բարձր բան, այո, միացեք, բարի երեկո հարազատներս, օրհնելով օրհնում եմ բոլորիդ, ոչ մի բարձր բան գոյություն չունի, որ մենք, մի օր ես որը պրոստը Փառք Աստծո աղոթքի մեջ էի ու տեն ինձ բացեց, որ մանգալով աստծո թագավորությունը առաջինը, դու ավտոմատ ձևով բարձրանում ես վերև, քո հոգսերից, քո իրավիճակներից, քո պրոբլեմներից վերև ես բարձրանում, քո հիվանդությունից, եթե դու առաջինը աստծո թագավորությունն ես մանգալի, աստծո թագավորությունը միայն բարերով չի, աստծո թագավորությունը դա գործով է, աստծո թագավորությունը դա քո կյանքով է, որ դու պետք է ապացուցես, իրականում դու մանես գալի աստծո թագավորությունը թե ոչ, դե բոլորն էլ ասում են աստծուն մեռնեմ, աստծո խաչին մեռնեմ, զորությանը մեռնեմ, բոլորն էլ ասում են աստծոն բոլորն էլ տալիս են, բայց գիտեք, բոլորով չէ, նա ով որ ապրում է, նա ով որ ինքը իրականում առաջի տեղն է դնում աստծուն, առաջինն է դնում աստծո թագավորությունն, ինքը սկզբից փնտրում, ինքը 100%, 1000%, 1000000%, ինքը բարձր լինելու իր իրավիճակներից, որովհետև կարճելով աստծո թագավորությունը, բռնելով, ասում ես, այո, աստված է իմ առաջին իմ կյանքում, աստված է, ես փնտրում եմ աստծո երեսը, ես փնտրում եմ տիրոջ երեսը, ես փնտրում եմ աստծո թագավորությունը, որ դու ասում ու սկսում ես ապրել ըստ այդ խոսքի համաձայն, լսի, դու ավտոմատ վերբերև ես բարձրանում, դու ավտեն բարձրանում ես ավելի բարձր դիրք, ավելի բարձր դիրք ես բարձրանում, ու քո ամբողջ պրոբլեմները ցած են մնում, դրա համար այդի դա մի հատ հայտնությունն է, որ ես իմ կյանքում բացահայտեցի, որ միշտ պետք է մանգամ աստծո խոսքը, միշտ պետք է մանգամ աստծո թագավորությունը, միշտ պետք է մանգամ աստծո ճշմարտությունը, միշտ պետք է մանգամ աստծո արդարությունը, միշտ, գիտեք, արդարության մասին եմ ուժում խոսում, որտեղ շատ քչերը գիտեն դրա մասին, հա, փնտրենք աստծո թագավորությունը եւ արդարությունը, բայց չեն հասկանում, արդարությունը դա միայն արդարություն հասկացողությունը չի, դա արդարադատությունն է, մեր աստված ինքը արդարադատ է, ինքը праведный судья, ինքը հասկանում եք, ինքը արդարադատություն, մի քիչ կդժվարանամ հայերենով ասեմ, որտեվ թեմաներ կա, որ մոտս կոպված չի, մի քիչ հայերենս խեղճանում է, բայց ոչինչ, ամեն ձևով կբացատրեմ, արդարադատություն, մենք հասկանում եք, մեր կյանքում ասում եք շատ բաներ է լինում, որ մեր կյանքում մենք ճիշտ չեն վարվում մեր հանդեպ, ու չգիտենք ոնց անենք, ինչ ձև անենք, ուր թակենք, որ մեր հանդեպ ճիշտ վարվեն, չենք հասկանում ոնց անենք, ինչ ձև անենք, մեզ պետք է մանգալ փնտրել աստծո թագավորությունը ու իր արդարությունը, իր արդարությունը մեր համար կկանգնի, գիտեք, իմ կյանքում շատ դեպքեր ա եղել, որ իմ հանդեպ շատ ոչ ճիշտ են վարվել, ոնց որ բոլորիդ հանդեպ, հասկանում ես, ամեն չկա մարդ, որ մեկի կյանքում թե ճիշտ վարված, նու դες դեպք չլինի, որ իր հանդեպ վատ վարված լինեն, ամեն մեկիս կյանքում էլ դա պատահում ա, բայց մի բան եմ ուզում ասեմ, որ հասկանանք, եթե մենք մանենք գալի աստծո թագավորությունը, իր արդարությունը մեզ արդարացնում ա, իր արդարությունը մեզ պաշտպանում ա, իր արդարությունը մեր համար դառնում ա արդարադատություն, հասկանում եք, իր արդարությունը մեզ պաշտպան ա,
Միգուցե հայերենով ես չեմ կարում ոնց որ պետքա, որովհետև ես իմ գլխի մեջ հիմա թարգմանում եմ հայերեն, նոր եմ խոսում, կարողա բարերը մի քիչ ճիշտ չեն, ճիշտ չեն, խնդրում եմ մի կարճեք եմ բարերից, դուք միտքը բռնեք, ամեն շնորհակալություն։ Հասկանում եք, դրա համար ես այսօր մի բան եմ ասում, եթե ես փնտրում եմ Աստծո թակավորությունը, ես փնտրում եմ Աստծո արդարադատությունը, Աստծո արդարությունը Աստված իմ կողնա կանգնած։ Ինձ շեն կյանքում շատ է եղել, ինձ շատ կլիվիտաներ են արել, իմ հանդեպ շատ բաներ են խոսացել, շատ բամբասանքներ են արել։ Այո, դուք ուզեիր գնալ ձեռքով ոտով այդ հարցերը լուծել, բայց չէ, ես Աստծուն եմ տվել։ Ես Աստծուն եմ տվել, ասել եմ, Տեր ջան, ես փնտրում եմ քո թագավորությունը, ես փնտրում եմ քո արդարությունը, թող քո արդարությունը ինձ լինի պաշտպան, թող քո արդարությունը ինձ պաշտպան լինի, ինձ իմ տանը պաշտպան լինի, ինձ ծառայությանը պաշտպան լինի։ Դրա համար շատ կարևոր է, որ ամեն մեկս այսօր հասկանանք, որ Աստծու թագավորությունը մանգալով ու իր արդարությունը դուք մտնում եք ամբողջությամբ Աստծո պաշտպանության տակ, ու խնդրում եմ, պետք չի, երբեք պետք չի, ինչ որ մեկին ապացուցեք, դուք ճիշտ եք, թե սխալ եք, ինչ որ մեկին ապացուցեք, ես էլ կարող եմ անել, պետք չի, եթե դու Աստծու արդարադուցության, եթե դու Աստծու թագավորությունն ես մանգալի ու Աստծու արդարությունն ես մանգալի, Աստված քո համար պահպան կլինի։ Որտեվ շատ կարևոր է, դա շատ կարևոր տեղ է, դա շատ կարևոր միտք է, որ մենք հասկանանք, Տերը ուզում է, որ ամենաառաջինը մենք մանգանք իր թագավորությունը, որտեվ ամեն ինչ իր թագավորությունով է սկսում, ամեն ինչ իրանով է սկսում, ասում եմ, ոչ մի բան չսկսավ առանց նրա, ինչ որ սկսվավ։ Հասկանում եք, այսօր շատ կարևոր է, որ ամեն մեկս հասկանանք, որ մեզ պետք է փնտրել Աստծու երեսը, մեզ պետք է փնտրել Աստծու երեսը, մեզ առաջինը պետք է Աստծուն դնել։ Ես ասում եմ, որ առավոտները ես արթնանում եմ, ամենաառաջինը իմ ոտքերը պետք է ծունկի գա Աստծու առաջ, հասկանում եք, ոչ թե մարդու առաջ, այլ Աստծու առաջ, ես իմ տեղերից չեմ, իմ սենյակից ես դուրս չեմ գալի, ես մինչև իմ աղոթքը չանեմ ծունկի, չգամ ու աղոթքը չանեմ, ինչու, որտեվ ես ամեն րոպե, ամեն վայրկյան ասում, Տեր, ես քո թագավորությունն եմ մանգալի, Տեր, ես քո թագավորությունն եմ մանգալի, ես քո թագավորությունն եմ մանգալի, ես քո արդարադատությունն եմ մանգալի, ես քո արդարությունն եմ մանգալի, Տեր, ես քեզ եմ մանգալի, ես ամեն րոպե դա ցույց եմ տալի իմ կյանքում, որ ես սկզբից Աստծուն եմ մանգալի, ու մնացածը կգա իմ կյանքում, մնացածը կտրվի։ Այսօր շատ ժամանակ մարդիկ ընկել են մնացածի հետևից, թողել են ամենակարևորը, թողել են ինչը, թողել են Աստծուն, ամեն ինչ հետևից բազում, ո՞ չեմ կարա եկեղեցի գամ, ո՞ չեմ կարա ես աշխատանքի եմ, ո՞ չեմ կարա ես եկեղեցի գամ, պետք է գնամ, մեզ անեմ, այն անեմ, ես չեմ ասում այն մի արեք, ես չեմ ասում, որ մենք պետք է չաշխատենք, իհարկե մենք պետք է աշխատենք, ով չի աշխատում, նա էլ չի ուտի, այո, նորմալ է, որ մենք պետք է աշխատենք, բայց եթե բաներ կա մեր կյանքում, դա դառնում է համար առաջին, то есть վերցնում է Աստծու տեղը, դա պրոբլեմա լինելու, դա պրոբլեմների առաջա բերելու, վաղ թե ուշ դու կգաս այդ պրոբլեմների առաջ, դու կարաս ամեն ձևի արդարանաս, դու կարաս ասես, ո՛, իմ տունը գիտես, իմ օքսերը, իմ այլացը, իմ չելացը, չգիտեմ ինչ, դու կարաս այդ ամեն ինչում արդարանաս, դու կարաս ասես, ես դրա համար չեմ կարողանում գալ, գնալ, լսի, քեզ չխափես, դու Աստծուն չես կարա խափես, դա միանշանակ, դու քեզ մի խափի, որովհետև այսօր շատ կարևոր է, որ մենք բոլորս հասկանանք, ինչքան էլ ուզում ես, բոլորս էլ ունենք հոգսեր, բոլորս էլ ունենք իրավիճակներ, բոլորս էլ ունենք գործեր, ընտանիք, հազար ու մի բան, աշխատանք, բայց ամենտեղ պետք է Աստված լինի քո կյանքում, ամենտեղ համար առաջինը պետք է Աստված լինի, համար առաջինը պետք է Աստված լինի։ Ես մի բան գիտեմ, ով որ Աստծու երեսն է մանգալի, ինքը անպայման, իրան անպայման ամեն ինչ կտրվի, վաղ թե ուշ, բայց եթե Աստծուն օգտագործում ես որպես բիզնես, Աստծուն օգտագործում ես որպես աշխատանք, Աստծուն օգտագործում ես որպես հոգե, լավ բան չկա, գործ չկա, անելու կգնամ Աստծու տուն, եթե Աստծու հետ դու այդ ձևես վերաբերում, հիշի, դու չես ունենա պտող քո կյանքում։ Դրա համար այսօր շատ կարևոր է, ես այսօր շատ բաներ եմ լսում, օ, ես նեղացել եմ այս եկեղեցուց, ես չեմ գնում էլ այդ եկեղեցի, այնտեղ ես են անում, այնտեղ են անում, այնտեղ բիզնեսը, այնտեղ ես, լսի, ես չեմ ուզում, ես ստեղ չեմ, որ ինչ-որ մեկին պաշտպանեմ, ինչ-որ մեկին դատեմ, ես դրա համար չեմ, ես մենակ մի բան եմ ասում, հասկանում ես, չարը ամեն ինչ անում է օգտագործելով ուրիշի թուլությունը, ուրիշի սխալը, որ քեզ կանգնեցնի, ես չեմ ուզում արդարացնեմ ոչ մեկի սխալը, ու ոչ էլ ուզում եմ պարտկեմ, պաշտպանեմ, չգիտեմ ինչ անեմ, չէ,
Ես մի բան գիտեմ, չարը ամեն ինչ ուզում անի, որ գայթակղեցնի քեզ, որ դու եկեղեցից դուրս թռնես։ Իսկ եթե դու եկեղեցուց դուրս ես թռնում, օ՜, իհարկե դու ասես, ես Աստծուց դուրս չեմ թռնում, ես տունը աղոթում եմ, ես բան եմ անում, լսի, դե եթե դենց տենց է, դե բերեք բոլորը, դե բերեք ուրեմն այլ չփար Աստծո պատվիրանը չկատարենք։ Ո՞րն է Աստծո պատվիրանը։ Աստված ասաց՝ մի հեռացեք, մնացեք։ Ու Աստուծո խոսն ասում է, որ ես ստեղծեցի ինչ, ստեղծեցի եկեղեցի, որ դժողքի դռները չեն հաղթի։ Անդեղ ոչ մեկի, ոչ մի տեղ չի գրանում, որ ես քեզ ուժ տվեցի, դժողքի դռները քեզ չեն հաղթի, չէ։ Ինքը ուժը տվել է եկեղեցուն։ Դրա համար չարի ստրատեգիայից մեկը, մեր ստրատեգիաներից մեկը դա է, որ քեզ ամեն ձևի հեռացնի, թուլացնի, գայթակղեցնի, որ դու ման չգաս Աստծո թակավորությունը։ Եթե դու վիրավորված ես, դու արդեն հիշի։ Եթե դու վիրավորված ես, արդեն հիշի, համար առաջինը Աստված չի քո կյանքում։ Ոնց, այո, համար առաջինը չի Աստված քո կյանքում, քո կյանքում համար առաջինը քո վիրավորվածությունն է։ Այո։ Որովհետև այն մարդը, եթե վիրավորվում է, ես չեմ ասում, որ մենք պետք է անիրես լինենք, ես դրա մասին չեմ խոսում։ Ես ընդհանրապես դրա մասին չեմ խոսում, ես ուրիշ բանի մասին եմ խոսում։ Ես ուզում եմ ասեմ, եթե մի բան քո կյանքում ինչ-որ դեր է խաղացել ու ազդել է, ու դու այսօր Աստծո հետ չես եկեղեցում, չես ինչ-որ միտե, բան չես, որ ինչ-որ պատճառներ ես գտնում, հիշի, Աստված էլ առաջինը չի քո կյանքում։ Որտեվ այդ իրավիճակն է քո կյանքում առաջինը, այդ իրավիճակը մտել է քո ու Աստծու արանքը, այդ իրավիճակը խանգարում է, որ դու գնաս եկեղեցի։ Լդի, ես եթե այդ եկեղեցում սա, չգիտեմ, բիզնես է կամ այն մի եկեղեցում լավ չի, այն մի եկեղեցում գոռում են, այն մի եկեղեցում լացում են, կա հազարավոր եկեղեցի, դու կարաս ընտրես լուբո եկեղեցի, գնաս այն եկեղեցին, որտեղ քեզ սրտին մոտիկա։ Հետո մի բան եմ ուզում ասեմ, որ բոլորս հասկանանք, կատարյալ եկեղեցի այս աշխարհի վրա չկա, չես գտնի։ Կատարյալ եկեղեցի այս աշխարհի վրա դու չես գտնի։ Կատարյալ եկեղեցի չկա այս աշխարհում։ Ամեն մի եկեղեցի ունի իր դրականը, իր բացասականը։ Դրա համար հարազատս այսօր պետք է հասկանանք, որ զգուշ մնաս, որ չընկնես չարի խայծերի տակ։ Զգուշ մնաս, որ չարը քեզ չխափի։ Եթե դու ինչ-որ մի բանից վիրավորված ես, հիշի, այդ վիրավորվածությունն է առաջինը քո կյանքում տեղ վերցրել։ Եթե դու այսօր ինչ-ինչ պատճառներով չես գնում եկեղեցի, հիշի, այդ պատճառը, հենց այդ պատճառը արդեն քո Աստծո առանջը առաջանգ է։ Ինձ ընդեղ վիրավորեցին, ընդեղ մենակ գումար են հավաքում, ընդեղ չգիտեմ ինչ են անում, քթի ուրիշ եկեղեցի։ Աղոթի Աստված կտա քեզ եկեղեցի։ Բայց ես մի բան եմ ասում, ուզես հազարավոր եկեղեցի փոխես, եթե պրոբլեմը դու չես կարող քո մեջ լուծես, դու ոչ մի տեղում չես կարող լուծես քո հարցերը։ Որտեւ ես մի բան եմ հասկանում, այո, շատ կարևոր է գնալ մի տեղ, որ սրտովա, շատ կարևոր է գնալ մի տեղ, որ քո սրտում ունես խաղաղություն, դա շատ կարևոր է։ Դա համար առաջինն է, ես համաձայն եմ դրա հետ։ Բայց զգուշ մնացեք, կամ էլ sense մի հատ ուրիշ ծայրահեղություն կա։ Ես վախենում եմ գնամ եկեղեցի, ես ամոթ եմ անում, հանկարծ չտեսնեն, որ ես եկեղեցի եմ գնում, լսի։ Այսենց արինք էլի, որ չգնացինք եկեղեցի այսօրին անգանք։ Քանի դեռ ուշ չի, մենք պետք է վերականգնվենք։ Հասկանում ես։ Քանի դեռ ուշ չի, այս անհավատ Եվրոպան էլ արդեն արթնացել։ Հասկանում ես։ Այս պանդեմիան որ եղավ, ժողովուրդը արթնացան։ Հասկացան, որ իրանց հույսը չեն կարա երկրի վրա դնեն։ Իրանց հույսը մենակ Աստծո վրա կարան դնեն։ Հասկանում ես, բայց մենք մինչև այսօր ամաչում ենք եկեղեցի գնանք։ Մենք այսօր մինչև այսօր ամաչում ենք, ասենք որ մենք Աստծուն ենք հավատում։ Սենց մի հատ տոլերանտ խոսակցություն կա։ Ես ուզում եմ դառնալ հավատացյալ, բայց չգիտեմ։ Լսի, աթեիստն էլ է հավատացյալ։ Ոնց դու չգիտես։ Աթեիստն էլ է հավատացյալ։ Ոնց։ Աթեիստը հավատում է իր աթեիզմին։ Ինքն էլ է հավատացյալ։ Դու հենց մինչև այսօր չես որոշել, դու հավատացյալ ես թե ոչ։ Հասկանես, դրանք գիտեք ինչա, դրանք տոլերանտություն է, որ տոլերանտիզմը, որ մենք տոլերանտ լինենք, որ մենք կոմպրոմիս վիճակով ապրենք, որ ցույց չտանք, դա գաղտ վիճակը։ Նո, Աստծո խոսքում չկա գաղտ, կամ տակ, կամ սար։ Դրա համար այսօր մի վախեցի քեզ կոչել հավատացյալ, մի վախեցի, եթե ինչ-որ պատճառներ քեզ Աստծուց հեռու են պահել, ուրեմն հիշի, այդ պատճառներն են հիմա առաջինը քո կյանքում իշխում։ Ինչքան էլ ուզում ես գորա, գոչա, ես Աստծուն հավատում եմ, գիտես, շատերն են կանգնելու Աստծուն վերջի օրը, մենք այս արինք են ենք, Աստծո ասի գնացեք, ձելոշի բիզակոնի, գնացեք, որ ճիշտ չեք վարվում։ Դրա համար բարերով չէ այսօր,
Այսօր բարերով չի, կյանքով է, ու պտուղներով է, շատ կարևորը, որ մենք վերանայենք մեր վիճակը, իրականում մենք այսօր մանենգալի Աստծո թագավորությունը, իրականում մենք այսօր փնտրում ենք Տիրոջ երեսը, իրականում մենք այսօր մանենգալի Տիրոջը, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, արդյոք այսօր Աստված համար առաջինն է մեր կյանքում, արդյոք Աստված համար առաջինն է, մենք իր թագավորությունն ենք փնտրում, թե իր արդարությունն ենք փնտրում, դա բարերով չի, դա կյանքով ու գործերով է, շատ կարևոր է իմ հարազատ, որ դու այսօր վերանայես, ես գիտեմ, որ դա շատ կարևոր է, շատ կարևոր է շատերի համար, որ վերանայեն, ու թող հիշեք ես ձեզ մի բան եմ ասում, իմ կյանքում էլ է եղել դեպքեր, ես գիտեմ, դա ինչ-որ մեկին էսի վերաբերվում է, իմ կյանքում էլ է եղել դեպքեր, մենք բոլորս էլ մարդ ենք, բոլորիս էլ վիրավորել են, բայց այդ վիրավորվածությունը պետք է առիթ չլինի, մենք թողնենք Աստծո տունը, առիթ չլինի, ինչ որ պատճառներով հեռանանք Աստծոց, այդ պատճառն է դառնում առաջինը, ոչ թե Աստված, դրա համար բարերով Աստծուն ծառայելը դա բան չի ասում, դա կյանքով ու գործերով, ու գիտես շատ կարևոր է, որ մենք հասկանանք որտեղ է մեր հավատարմությունը, մեր հավատարմությունը բարերի մեջ չի, մեր հավատարմությունը այն ինչ որ Աստված մեզ տվել է, այն որտեղ որ դրել է, գիտես Աստված կարող է դրել է քեզ աշխատանքի վայրում, որ դու ունդեղ Աստծո խոսք խոսաս, Աստված գիտես, բայց շատ շատերը, ես հիմա մեթ հասարակ բան ցույց տամ, դու արդեն կհասկանաս, արդեն ու միգուցե արդեն կրայեցիր, որ ինչքան է Աստված քո կյանքում առաջինը թե վերջինը, դու հավատացյալ ես, դու Աստծուն ես հավատում, իրանք էլ են հավատացյալ, իրանք էլ Աստծուն չեն հավատում, իրանք էլ հավատում են իրանց ու բիժդենյաներին, այս աշխարհում չկա անհավատ մարդ, հիշեք, այս աշխարհում չկա անհավատ մարդ, մոռացեք այդ բառը, այս աշխարհում բոլորն էլ հավատացյալ, մեկը իրա ու բիժդենյաներին, մեկը Տեր Աստծուն, հիշեք, չկա անհավատ մարդ այս աշխարհում, այս աշխարհի վրա անհավատ մարդ չկա, աթեիստն էլ ինքն էլ հավատացյալ է իր աթեիզմին, հավատում է իր աթեիզմին, դարվինիստն էլ հավատում է իր կապիկներին, հասկանում եք, ամեն մեկը հավատում են իրանց այն ինչին, որ իրանք են հավատում, բայց երանի են նրանց, ով որ հավատում են Տեր Հիսուս Քրիստոսին, հասկանում եք հարազատներս, դրա համար այսօր մոռանանք, հավատացյալ ես թե հավատացյալ չես, անհավատներն էլ հավատում են իրանց անհավատությանը, այնպես որ այդ թեման փակում ենք, ու այսօր դու գործի տեղն ես, գործի վայրում ես, ու դու հավատացյալ ես, դու Աստծուն ես հավատում, Տեր Հիսուս Քրիստոսին, եթե դու խոսափում ես Աստծուց խոսալ, նո, ես չեմ ասում, դու պետք է գնաս Ալեքսանդր Մատրոսովի պես դոշդ բացես, քեզ կրակին գցես, չէ, բայց եթե դու միշտ խոսափում ես Աստծուց խոսալ, դա նշանակում, որ Աստված համար առաջինը չի քո կյանքում, այո, ուզում ես, չես ուզում, դա իրականությունը, եթե դու փախնում ես Աստծո խոսքը խոսալուց, կա մի քանի պատճառ, առաջի պատճառը, դու չես ապրում Աստծո խոսքի համաձայն, դու մեղքի մեջ չես ապրում, դու ստում ես, կամ չգիտեմ, փող ես գողանում, կամ ինչ-որ բաներ ես անում, որ քեզի ամաչում ես Աստծո խոսք խոսալ, այն ինչ-որ անում ես, հենց այդ է քո կյանքում համար առաջինը, բարերով չի, փնտրեցեք Աստծո թագավորությունը, Աստծո ցավը տանեմ, Աստծո զորությանը մեռնեմ, հիշում եք, ինչքան են ասում, դատարկաբանությունը դա, հասկանում եք, այն ինչ-որ քո կյանքում քեզի խոչընդոտ է դառնում, որ Աստծո խոսք խոսաս, դա է քո կյանքում առաջի տեղը վերցրել, միգուցե պետք է գոնե կյանքի մեջ մի անգամ լսեք, ո՞րն է առաջինը Աստծո թագավորությունը մանգալը, ո՞նց կարելի է Աստծո թագավորությունը մանգալ և անել առաջինը մեր կյանքում, այն որ դու խոսակում ես Աստծո խոսք խոսալ, որտև դու ունես լիքը պատճառներ, այդ պատճառներն են քո կյանքում համար առաջի տեղը, որտև այդ պատճառները խոչընդոտ են դառնում, ու դու չես կարողանում Աստծո խոսք խոսել մարդկանց հետ, ամաչում ես, չգիտեմ, կարող է գոռացող ես, հայհոյող ես, չգիտեմ ինչ ես, բայց միաժամանակ էլ հավատացյալ ես կոչվում, դրա համար մենք պետք է մաքրենք մեր շրթունքներից կեղտը, մեղքը մեր սրտերից, դրա համար այսօր շատ կարևոր է, գիտեք, շատերն են այսօր գոռում, գոչում, հավատացյալ ենք, հավատացյալ ենք, ես մի օր մի հատ մեծ քարոզիչի ասացի, գիտես ինչ,
Ես գունավոր տողերը ես գույներով ինչ չես կարա վերցնես։ Ես ենքանում, են ենքանում չես կարա ինձ դրանով վերցնես։ Ասի կգնանք երկին կտեսնենք ով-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 
Աստված սիրտ կնընողը, բարերով չի, շողներով չի, այլ ոնց ես դու Աստծուն վերաբերվում, դա քո գործի տեղը դու կտեսնես, դա քո ընկերների մեջ դու կտեսնես, արդյոք Աստված համար առաջինն է քո կյանքում, թե ամաչում ես խոսել, ես այդ մարդուն ասացի, որ ինձ սենց գոնավոր նկարները ինձ բան չի ասում, կգնանք երկին կտեսնենք, Աստված սիրտ կնունողա, ոչ թե բար։ Այսօր դու կարաս նայես, իշկան ես դու քեզ հավատացյալ համարում, այսօր դու կարաս քեզ ճշտես, ես այսօր քեզ բաներ եմ տալիս, բանալիներ եմ տալիս, որ գործիքներ եմ տալիս, որ ճշտես քո սիրտը, տունը նստելով, լսի, այո, ես չեմ ասում, ինչ որ ինչ-ինչ պատճառներով դու Աստծո տունը չես կարող գաս, ինչ-ինչ պատճառներով, բայց եթե դա արդեն քո մոտ դառնում է բնավորություն, հիշի, տունը նստելով դու 100% երկինք չես մտնի։ Ես չեմ ասում, եկեղեցի գնալով էլ դու 100% երկինք կմտնես, ես ասում եմ, որ քո սիրտը ճիշտ պահես Աստծո հանդեպ, եթե քո սիրտը ճիշտ է, դու միշտ կփնտրես ինչ Աստծո տունը, հիշի, եթե դու Աստծո տունը Աստծուն ես մանգալի, դու միշտ Աստծո տունը կփնտրես, Աստծուն ես մանգալի, դու միշտ մանգը գաս, որ գաս լինես Աստծո տան մեջ։ Ինչ ուզում ես ասես, ինձ մի օր մի բան եմ ուզում ասեմ, մի օր մի հատ դեպք եղավ, ես մի տեղ էի, մի եկեղեցում էի, ինձ այդ եկեղեցու ավակներից մեկ ինձ բառից բուն իմաստով վռնդում էր եկեղեցից, ինձ ասում էր դուրս սարի ու հեռացի ես եկեղեցուց, ես էլ եմ գնում էր եկեղեցի, ինքն էլ ա գնում էր եկեղեցի, որտև մի բան ասեցի, դուրս չեկավ, իրա ուզածով չէր, ու դե 35 հոգի ծառայողներ էին նստած, ու այսով որ վարում է այդ ծառայողականը, ու ինձ վռնդում է դուրս, ասում է դուրս գնա ստեղից, ես ասեցի քեզ մի բան եմ ուզում ասեմ, հարցիս պատասխանի կգնամ, այս եկեղեցին ասեցի, քո եկեղեցինը, թե Աստծո, խնդրում եմ այդ հարցիս պատասխանի, այս եկեղեցին քո եկեղեցինա, թե Աստծուն, եթե քո եկեղեցինա, բան չունեմ ասելու, ներողություն, ես դուրս կգամ, ուսս կանգնեն այն ձնայ, ասեմ խնդրում եմ արդիս պատասխանի, չէ Աստծու եկեղեցինա, ասի դու իրավունք չունես ինձ վռնդելու այս եկեղեցուց, եթե դա Աստծու եկեղեցինա, դու իրավունք չունես ինձ տեղից վռնդելու, եթե քո եկեղեցինա, մեծ սիրով կգնամ, բայց եթե Աստծու եկեղեցինա, ոչ մեկը չի կարա ինձ իմ հոր տնից վռնդի, այդ ինձ առիթ չտվեց, որ այդ մարդուն ինչ-որ նվաստացնեմ բան, ինձ առիթ չտվեց, ու բոլորին էլ ասեցի, լսեք, ասի, ես չեմ ուզում, ես պրոստը այնքան ֆորս մաժորի եղավ այդ խոսակցությունը, ֆորս մաժոր դարձավ, որ ես ստիպված է այդ ասելու, ինքը ներողություն խնդրեց, ասես կներես իմ խոսքերի համար, ասի ոչ մի պրոբլեմ, բայց մենք պետք է հետևենք մեր բարերին, ով էլ ուզում ես լինի, ոչ մեկ ինչ չի կարա Աստծո տնից վռնդի, ինչ ձև էլ ուզես վիրավորեն, ինչ չեն կարա վռնդեն Աստծո տնից, հիշի, եթե դու վիրավորվում ես, ու դու քեզ ասոր վռնդված ես համարում, այո, տեղեր կան, իրականում էդ իրանց եկեղեցին, այդ Աստծո եկեղեցի չի, այո, ցավոք սրտի, Աստուխոսն ասում, վերջի ժամանակներում ինչ ձևի մարդիկ ասես ըլնելու են, ինչ ձևի ուսմունքներ ասես լինելու է, ես սուտ եղբայրների մեջ եմ եղել, սուտ բառից բուն իմաստում, սուտ եղբայրների մեջ եմ եղել ես, իրանք հավատացյալ են, բայց իրանք որոններ են, իրանք ցորենի, իրանցից ցորենի հոտ չի գալի, բայց դա չի նշանակում, որ ես պետք է իմ սիրտը քարացնեմ, դա չի նշանակում, հասկանում եք, հարազատներս, ինչն է մի հատ մեծ սխալ, որ մենք մեզ թվում է, որ մենք եկեղեցի են գալիս, սա հրեշտակներ են, հատե հրեշտակներ են լինել, ինչ են եկեղեցի գալի, չէ, սա խել քոպես են, Աստված մաքրում ու վայ,
Հաստված չանի, որ սա եկեղեցում հեշտակներ լինեն։ Եկեղեցին հեշտակների համար չի։ Եկեղեցին են գողերի, են ավազակների, սութասանների, վատապրող մարդկանց, հիմա չեմ ուզում հազար բաներ ասեմ, որ գալիս են, ապաշխարում են, մեղքերի թողություն են տալի ու մարդ են դառնում։ Հիսուսն ասում, ես չեմ եկել առողջների համար, ես եկել եմ հիվանդների համար, եկեղեցին հիվանդների համար է։ Հայաստանից էլ իմացա այդ հիվանդների համար։ Նո, այդ առաջի հիվանդը դու ես, բոլորն են հիվանդ։ Այն չկա մի մարդ, որ հիվանդ չլինի, որտեվ բոլորն էլ մեղքից են ծնված, բոլորն են մեղքից ծնված, իմ հարազատը, բոլորը, դրա համար բոլորն էլ հիվանդ են։ Փարիսեցիներն էին իրանց ցույց տալի, իբր թե իրանք հիվանդ չեն։ Հիսուսն էլ ասում է, դա ես ձեր համար չեմ եկել, ես եկել եմ հիվանդների համար։ Բոլորս էլ մեղք են գործել, դրա համար եկեղեցին ում համար է, հիվանդների համար է, Աստված չանի հրեշտակների համար է լինի, Աստված չանի։ Հրեշտակները ընդեղ միայն մեզ պետք է պաշտպանեն, ամեն հարազատս։ Դրա համար ես չեմ ուզում այսօր, որ դու հասկանաս, ես ինչ որ ես քեզ ինչ որ պրոպագանդա եմ անում, չէ, ես ուզում եմ, որ մի բան դու լավ հասկանաս, մենք այսօր Աստուտուն ենք գնում ոչ թե մարդու համար, այլ Աստծու համար։ Այո, մարդը պատճառը լինում, որ մենք Աստուտուն ենք գնում, մեզ ավետարան են խոսում, մենք ապաշխարում ենք փառք Աստծո, բայց մենք Աստծո համար ենք գնում։ Եթե այսօր դու վիրավորված ես քո եկեղեցուց, քո հովիվից, քո ծառայողից, քո չգիտեմ ինչ որ մեկից, խնդրում եմ, դենքից այդ ամեն ինչը, որտեվ քանի դու հիշում ես այդ վերքերը, այդ վերքերն են Աստծո տեղը վերցնում։ Իսկ ասում եմ, սկզբից փնտրեք Աստծո արքայությունը և նրա արդարությունը, ամեն ինչ ձեզ կտրվի։ Ինչու այսօր շատ պատճառներով ձեր կյանքում չկա պատասխան, ինչու, որտեվ դուք այսօր ման եք գալի ձեր աչքի տեսածը, դուք չեք ման գալի Աստծո խոսքը, դուք չեք ման գալի Աստծո տունը։ Դե ես տունն էլ եմ աղոթում, դե տունն էլ ես աղոթում, ուրեմն կլսես, երբ որ հերաբանով նորությունները կլսես, երբ որ եկեղեցին հափշտակվում, գնայես էլի, տնով չի, հասկացեք։ Այո, մենք ես էլ եմ տան մեջ աղոթում, բայց Աստված ասում է, ես դրեցի եկեղեցի, ու ասում է, որ դժողքի դռները իմ եկեղեցին չի հաղթի, որտեղ մենք բոլորս պետք է մտնենք եկեղեցի, ինձնից սկսած քեզանից վերջացած, որտեղ Աստված ինքը տվել է մանդատ, հոգևոր մանդատ ում եկեղեցուն, ոչ թե առանձին, չէ, ինքը տվել է եկեղեցուն, դրա համար ես գալիս եմ եկեղեցի, ես մտնում եմ այդ հոգևոր մանդատի տակ, հասկանում ես։ Ինչ չի, որ ես այսօր քարոզում եմ, դու վաղը պետք է եկեղեցի գաս, ես գիտեմ, դու հիմա Հայաստան ես կամ Ռուսաստան ես կամ Ամերիկայից ես, դու ինձ նայում տարբեր տեղերից, ես դրա մասին չեմ խոսում, ես ուզում եմ, որ դու հասկանաս, որ դու պետք է առաջինը փնտրես Աստծու թագավորությունը, իր արդարությունը։ Եթե դու փնտրում ես Աստծու թագավորությունը, իր արդարությունը դառնում արդարադատություն քո համար, սկսում է պաշտպանել քեզ, քո գործերը, քո ֆինանսները, քո ընտանիքը, քո առողջությունը, քո ամեն ինչը։ Ես առաջ գիտեք ինչ էի անում, ման էի գալի ամեն ինչ վերջում կիրակի օրեր ժամանակ էր լինում, եկեղեցի էի գնում, սուզանավ էի դարձել, ամիսը մի անգամ գալի երևում էի, բարև ձեզ, դե ամիսը մի անգամ էլ պատասխան էի ստանում, ինքանցի ծաղալի հիշում եմ ինձ առաջ, ամեն ձևի արդարանում էի, ամեն ձևի, ես արդեն վարպետ էի դարձել, ինձ ձևի արդարանալու վարպետ էի դարձել, ոնց տակից դուրս գան, ոնց անեմ, ոնց ինչ անեմ, հասկացի, դու քեզ ես խափում, դու Աստուն չես խափում, դու քեզ ես խափում, դրա համար այսօր կարևորը, որ մենք հասկանանք դա ոչ թե բարերով, այլ կյանքով, արդյոք այսօր դու ման ես գալի Աստծո թագավորությունը, արդյոք դու այսօր ման ես գալի Աստծո արդարությունը, ոչ թե բարերով, այլ կյանքով, այլ գործերով, եթե մի բան քեզ դուր չի գալի, ման արի ուրիշ տեղ, բայց Աստուտան մեջ մնա, այն մարդը, որ Աստուտան մեջ է, ինքը հոգևորություն, հակառակորդապես պաշտպանություն ունի։ Ես մի քանի ժամանակ առաջ մենք մի հատ լավ օրտմած քորիկ ունենք, իր հետ խոսում ենք, ու ասում ենք, ինքը մի հատ մարդու մասին էր պատմում, որ
իրականքը նման է, գիտեք ինչի, ոնց որ ավտոմատով կրակել են սաղ ծակը իրականքը, սաղ ծակեր են սենց, ասում է իրականքում ամեն ինչ վատ է, ես մա ինչ ոնց օգնեմ, ասի ես մարդուն դու չես կարա ոչ մի բանով օգնես, ես մարդը պետք է առաջինը քայլանի, իրան կտուր գտնի, ինքը հոգևոր բաց մարդ է, ինքը ոչ եկեղեցի ունի, ոչ հովիվ ունի, ոչ հովիվը հասկացեք դա ինչ-որ ալիբի չի, հովիվը դա ինչ-որ բան չի, դա հոգևոր, հասկացեք էտի հոգևոր երարխիա է, հոգևոր երարխիա է, որտեղ Աստված դրեց եկեղեցում առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ, ուսուցիչներ, ինչի համար, դրանք երարխիա են, որ աշխատեն, որ սովորացնեն, որ բարձրացնեն. Ասի այդ մարդը չունի իր գլխինսկի հոգևոր հայր, հովիվ չունի, բա ինչ ես ուզում իրավիճակը, իր կյանքը սկվազնյակ է, իր կյանքը լուսամուտները բաց է, դռները բաց է, հլմի բանելը Կրիշնա բաց, հազար կողմից քամի է, բա ոնց ես ուզում այդ մարդու կյանքը լավը, ինքը լավ մարդը, թո հասկացեք լավը չափանիշ չի, լավը չափանիշ չի, լավ մարդը ապրում է ըստ Աստծո խոսքի համաձայն, Եսօր հարստու քեզ, ով է քո հովիվը, ով է եսօր քեզ հոգևորապես եսօր պատասխանատու քո համար, այդ որ հովիվ ասում ենք, հոդա կանրեք հոդահոկլոնիզմ չի, հոդահոթաթերական չենք խաղում, ո հովիվ ջան, չէ, այսօր մի քանիսի համար մարդիկ հասկանում են հովիվը ովը, իսկ մի քանիսի համար հովիվները չոբան են, որտև իրա իմաստը չեն հասկանում, ով այսօր հովիվը քո համար, գիտես հովիվը ինքը հոգը տանում քո հոգու համար, որ հոգի չկորի, որ դու եկեղեցի ես գալի, դու այդ հոգևոր իշխանության տակ ես մտնում, դուրդ գալիս այդ հովիվը չի գալի, դրված այդ հովիվը, հասկանում ես, ես դες մի բան եմ ուզում ասեմ, ինչքան էլ ուզում ես չախ պոլիցեյսկի լինի, պոլիցեյսկի լինի, կամ էլ նիհար, չես կարա ասես, որ չաղին չեմ կարա հաղթեմ, բայց նիհարին կհաղթեմ, չես կարա, որտև երկուսն էլ ինչ են, պաշտպանված են, ում կողմից, պետության կողմից, հո իրանք իրանց ձեռով չեն գնաց է, հրացան արե, բան, զենք արե, պիստոլետ արե, ու եկել են պոլիցեյսկին, չէ, պոլիցեյսկեն չէ, իրանք չէ, իրանք պետության կողմից դրված մարդիկ են, հասկանում ես, ու նույն բանը հոգևոր, հովիվը, ծառայողը, Աստծո կողմից դրված մարդը, ուզում է դուրդ գա, ուզում է դուրդ չգա, ուզում է ինքը խոսալ իմանա, ինքը չմանա, ինքը Աստծո կողմից դրված մարդը, ու այդ իշխանությունը, հասկանում եք, գլխից է իշնումցած, Աստծո մոտ դրված է երարխիա, մենք պետք է հասկանանք, այսօր մենք շատերս գորգրում ենք, մենք Աստծո թագավորությունն ենք մանգալի, Աստծո թագավորությունը կան տարին մի անգամ էլ եկեղեցի չեն գնում, ամիսը մի անգամ գալի գնում, դե եթե հարմարել եկա գնացի, չէ, իմ համար առաջին Աստծո տունը, էդի ցույց է տալի, որ Աստծո թագավորությունն է իմ համար առաջինը, ես հիշում եմ մի պահ կար իմ կյանքում, որ գործերս, ես ոչ հովիվ էի, ոչ բան, ես եմ ախտը Ռուսաստան միապրում, հենց գալի գործ էի անում, գործերս կիրակյորն էին, սա հանդիպումները կիրակյորն էր ընգնում, իսկ կիրակյորն էր, ես ժամը 10-ին պետք գնամ ծառայության, եկեղեցի, ինչ, ոնց նայի մեկ կիրակյորերն էր, ինչ, են ամենալավ գործերս կիրակյորերն էր, կիրակյորները, ես հասկացա, որ դա միած սութա, որ չարն ամեն ինչ անում է, դա միած սութա, չարն ամեն ինչ անում, որ ես բռնվեմ, ես ընգնեմ դրա մեջ, ամեն ինչ անում է, որ ես ընգնեմ դրա մեջ, որ ընգնեմ կիրակյորերը, լսեք, կիրակյորն է, չգիտեմ հիմա կարող է ձեր մոտ շաբաթորն են հավաքում, կապ չունի որ օրն է, կարևորը այն օրը, որ պետք է եկեղեցի գնանք, որ պետք է հավաքվենք միասին, ես իմ ամեն ինչ անուլի ռվեճ արեցի, ես Աստծու օրը Աստծուն եմ տալի, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, ինչքան էլ ուզում ես ոստիկանը չաղ լինի, նիհար լինի, հիշի մի բան, այդ ոստիկանը պաշտպանված է պետության կողմից, քո եկեղեցու հովիվը, քո ծառայողը ինքը դրված Աստծու կողմից, եթե մի բան դուր չի գալի, եթե չես կարում համակերպես, մանարի ուրիշ եկեղեցի, դա ուրիշ բան, բայց ընենց մի արա, որ հեռվանաս, որտև չարը ամեն ինչ անում է,
քեզ հեռվացնի առանձնացնի ինչ ու խայթի դրա համար այսօր բարերով չի աստծո ցավը տանեմ աստծո խաչու զրությանը մեռնեմ կամ աստծուն հասկանում ես չէ չէ այլ քո գործերով քո գործերով քո գործերով դու պետք է ցույց տաս արդյոք առավոտյան դու արթնանում ես աստծո թակավորությունն ես մանգալ արդյոք դու ման ես գալի որ աստծո տան մեջ լինես դա աղոթքի ժողով է դա թե հավաքույթ է դա չգիտեմ դու լավ գիտես դու լավ գիտես դրա համար այսօր շատ կարևոր է որ մենք առաջինը մանգանք աստծո թակավորությունը եթե մենք ման ենք գալի աստծո թակավորությունը ու իր արդարությունը ամեն ինչ մեզ կտրվի ամեն ինչ մեզ կտրվի ամեն ինչ հասկանում եք ինչ է նշանակում ամեն ինչ ամեն ինչ դա ամեն ինչ է չես կարա ոնց էլ ուզում ես չես ուզում դա կոչվում է ամեն ինչ մնացածը ձեզ կտրվի բերեք կարդանք սակայն առաջ աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ այդ ամենը կտրվի ձեզ այդ ամենը կտրվի ձեզ այն ինչ որ ման են գալի պետք է թողնենք ու աստծուն մանգանք եթե աստծուն ենք մանգալի ամեն ինչ մեզ կտրվի դա շատ կարևոր է այսօր մենք մեր սրտերը ճշտենք մեր սրտերը ուղենք նայենք վերանայենք նորից եմ ասում եթե ինչ որ պատճառ այսօր քեզ աստծուց հեռացրելը եթե ինչ որ պատճառ քեզ աստծու եկեղեցուց է հեռացրել լսի այդ պատճառը այսօր առաջինն է քո կյանքում այդ պատճառը առաջինն է քո կյանքում իշքանել ուզում ես գորա այդ պատճառը այնքան ուժեղ է որ քեզ առանձնացրել է այդ պատճառը այնքան ուժեղ է որ քեզ հեռացրել է աստծուց չէ ես աստծու եմ չէ դու աստծու չես դու ասում ես բայց դու վիրավորված ես քո կյանքում այդ վիրավորվածությունն է հիմա ինչ անենք ինձ էլ են վիրավորվել ինձ էլ են շատ վիրավորը ես ձեզ պատմեցի որ ինձ վռնդում են բառից բուն իմաստով եկեղեցուց բայց դա առիթ չեղա որ ինչ-որ պարծենալ բան լսի, չարը ամեն ինչ անում է, տարբեր իրավիճակներով, որ քեզ խայթի, ինքը գիտի, որ ինքը քեզ չի կարա հաղթի, ինքը գիտի, որ դու սուրբ հոգուտաճար ես, որ տիրոջ հոգին քո մեջ է, ինքը լավ գիտի սա, ինքը լավ գիտի, այնով որ քո մեջ է, ինքը ավելի ուժեղ է, քան թե ինքը, ինքը շատ լավ գիտի, որ ինքը քեզ չի կարա ջարդի, բայց ինքը մի բան եմ հնար է, որ խպի քո թույլ կողմերը, նեղաց կոտություն, տարբեր բաներ, ուշադիր չդարձան քո հանդեպ, ուշադրություն չեն դարձրել քո հանդեպ, եկար գնացիր, բաներ, սենց որ մանր բաներ, որ բռնիք ես դրա մեջ, որտես եկար մի հատ չբարևեցին, եկար սկի չմոտիկացան քեզ, Եկար, տես, ոչ մեկը քեզ բանի տեղ չի դնում, ամեն ինչ անում է, որ խպի քեզ, քո զգացողությանը, չգիտեմ քո պահվածքին, քո թույլ կոմն է մանգալի, որ վիրավորվես ու թողնես գնաս, հենց դու վիրավորվար, թողեցի գնացիր, հիշի մի ման, աստծո թակավորությունը առաջինը չի, ոչ մի բան, քեզ պետք է այսօր չխփի, բայց ես էլ եմ մարդ, ես էլ ինքնասիրություն ունեմ, հա ես քեզ բան չասեցի, ես քեզ մի բան ասեցի, հետևի քո սիրտը, հետևի, որ հանգարց քեզ չգողանան, հասկանում ես, հետևի, որ քեզ չգողանան, հետևի, որ քեզ չգողանան, այդ իրավիճակները, շատ կարևոր է, որ դու հասկանաս դա, հետևիր, որ հանգարց չմտնի քո սիրտը այդ վիրավորվածությունը, հենց մտավ քո սիրտը այդ վիրավորվածությունը, սյո, դու էլ չես կարող ակտիվ լինել, դու արդեն վիրավորված ես, ու աստծու թակավորությունը չի կարա լինի առաջինը քո կյանքում,
դրա համար այսօր պին մնացեք, մի նայեք իրավիճակներին, մի նայեք, այո, ես հասկանում եմ, որ շատերն են այսօր դրա պատճառով անգնում, շատերն են այսօր վիրավորված, մեկը մյուսից վիրավորված է, մեկը մյուսից բանա, ես հասկանում եմ, բայց խնդրում եմ, այն ինչ որ ասում եմ, դա իմ կյանքից եմ ասում, ես այնքան առիթ ունեի, դուք չեք պատկերացնում, այնքան առիթ ունեի նեղանալու, այնքան առիթներ ունեի, որ եկեղեցի չգնայի, այնքան առիթներ ունեի, բայց փառք եմ տալի Հիսուսին, ամբողջ փառքը իրան, որ ես չնայեցի այդ սուտ առիթներին, ուր են այդ առիթները, ջուր եղան ու գնացին, իմ այն հարաբերությունն այսօր Աստծո հետ մնաց է, իսկ այդ հարաբերությունը գիտեք ինչ է կոչվում, փնտրիր Աստծո արքայությունը և իր արդարությունը ու ամեն ինչ կտրվի, դա նորմալ է, որ ամեն ինչ տրվում է այսօր ինձ, դա նորմալ է, որ ամեն ինչ քեզ տրվում է այսօր, որտև դու ման ես գալի, դու չես նայում, քեզ վիրավորեցին, քեզ ասեցին, լավն ասեցին, թե վատն ասեցին, լսի Հիսուսին են դաժը մոտիկացավ, Հիսուսին մոտիկացավ Պետրոսն, ասաց, վայ, դու պիտի չգնաս խաչի վրա, Հիսուսն ասաց, հետիս անցի անորեն, հետիս անցի, Պետրոսը ուր անորեն, հլ տեսնեմ ուրա, դաշը Պետրոսը, որ օր ու գիշեր Հիսուսի հետ էր, Պետրոսը, որ օր ու գիշեր Հիսուս էր տենում, որ Հիսուսի հրաշներն էր տեսե, որ Հիսուսին տեսե, որ Հիսուսի հետ հելել էր ջրի վրա, քայլում էր, ֆուտբոլ էր խաղում, ու ինքը այդքանից հետո Հիսուսին ասում է չգնաս խաչի վրա, ու ինքը այդքանից հետո ասում է չգնաս, բա ո՞նց ես ուզում, նա է նորմալ է, որ քո կյանքում էլ այդպես բաներ լինում, նորմալ է, այսօր մի հատ խոսք կա, որ դու պետք է հասկանաս, որ այսօր պետք է հավատարիմ մնաս Աստծո խոսքին, այսօր դու պետք է հավատարիմ մնաս այն ինչ որ Աստված քեզ տվել է, ապաշխարել ես, բռնի Աստծո խոսքը, հավատար իմ ծառայի Աստծուն, մի նայի մարդկանց, մի նայի իրավիճակներին, դու պետք է այսօր վերև լինես, իսկ այն ով որ բռնել է Աստծո խոսքից, ինքը վերև է իրավիճակներից, ինքը վերև է այդ էմոցիոնալ դաշտից, ինքը վերև է այդ կուլտուրայի դաշտից, այս է կոչվում, փնտրի Աստծու արքայությունը, Աստծու արքայությունը փնտրողը չի նեղանում, Աստծու արքայությունը փնտրողը չի վիրավորվում, Աստծո արքայությունը փնտրողը, օ, ես էլ Աստծուն չեմ հավատում, որովհետև Աստված ինձ չպատասխանեց, վայ, հեսա կհալվես կգնաս, այն ով որ Աստծու թագավորությունը ման գալի, ինքը միշտ վերևում է լինելու, ինքը չի նայում այդպես բաներին, ինչքան բան էր, դաժե մինչև անգամ Հիսուսը խաչի վրա էր, Սատանան ասում էր, լսի, եթե դու ես, ինչի, որտեվ Սատանան զգաց, որ մի բան կորցրեց, իսկ գիտեք ինչ էր դա, դա իրա ամեն ինչն էր, ինքը հասկացավ, իրան թված թե Հիսուսին խաչվեց, ինքը հաղթեց, հասկացի խոսք ունեմ քո համար, այն ինչ որ քո դեմա, լսի, բռնի Աստծուց, բռնովի Աստծուց, թող Աստծո արքայությունը լինի քո կյանքում, այն ինչ որ քո դեմա, ինքն էլ իր ձեռով պարտվելու է, այն ինչ որ քո դեմ է խոսվում, էդի քեզ իլնելու է գովազդ, այն ինչ որ քեզ ուզում է սպանի, ինքն էլ քեզ բարձրացնելու է, այն ինչ որ քեզ ուզում է ոչնչացնի, ինքն էլ քեզ գլուխ է դարձնելու, միայն Աստծուց բռնի, այդ խոսքը քո համար է, բռնի Աստծուց, Սատանան ուզում էր սպանել Հիսուսին, Սատանան ուզում էր ոչնչացնել, ինքը խաչանեց, գոռում էր, ուրախանում էր, ինքը իր ձեռով իրան սպանեց, Աստծուց բռնի, չնայես մարդկանց, Աստծուց բռնվի, Աստծուց կառչի, չնայես իրավիճակներին, Աստծուց բռնվի, չնայես թե դուրսը ինչ եղանակա, Աստծուց բռնվի, ավելին ես տեսնելու,
Այսօր այս խոսքը քո համար է, ավելին ես տեսնելու Աստծուց բռնվի, Աստծուց բռնվի, ավելին ես ապրելու, Աստծուց բռնելը հենց դա է, ես ոչ նեղանում եմ, ոչ իմ վրա ազդում է, ոչ ես խառնվում եմ իրար, առաջ մի բան ելնում, միանգամից խառնվում է իրար. Հոյ, ված, հոյ, հոյ, ինչ չլսեցին, հոյ, ինչ չհարգեցին, հոյ, ինձ անտեսեցին. Ատենց մարդը, ինքը ցույց է տալի, որ ինքը երբեք, երբեք, Աստծո թագավորություն առաջինը չի դրել իր կյանքում. Ատենց մարդիկ, գիտես ինչն են առաջին դրել իրենց կյանքում, իրանց զգացմունքները, իրանց կուլտուրան, Աստծո թագավորությունը ասում է. Это не пиша и не питьё, а радость в Духе Святом. Айса я асту таковорючуна. Это ду асту таковорючуна с мангали, ду иравунг чунас. На ес физика камбанери. Физика камбанери, ду карас вера на ес, кненес. Вот физика камбанери, петке члинен, кокянкум, члинен, кокянкум, арачина. Եթե դու հիմա բռնում ես դա, դու առաջ ես գնալու շատ։ Եթե դու բռնում ես դա, դու առաջ ես գնալու։ Գիտեք, երրորդ թագավորած գլխիս, եթե չեմ սխալվում, 14-րդ գլխում, 5-րդ խոսքում, որ Եղիան գնաց, հայերեն գրել եմ այդ խոսքը, բերիկ, բերիկ վտակի մոտ, բերիկ, ռուսերեն խորավա կոչվում, բերիկ վտակի մոտ, որ Աստված ուղարկեց իրան ընդեղ, որ Աստված իրան ուղարկեց ընդեղ, ինքը գնաց ու հինգերորդ խոսքում ասում է գնաց Պասլովու Բոժմո, то есть Աստծու խոսքի համաձայն ինքը գնաց, то есть ինքը գնաց Աստծու խոսքի համաձայն, հենց բերիկ վտակի մոտ, ինքը գնաց այնտեղ, գիտես, այն ժամանակ ես երեք ասում էի, որ այն ժամանակ այնտեղ երեք տարուց ավել իր աղոտներով անձրև չէր եկել։ Ու բոլոր տեղերը չկար վտակներ, բոլոր տեղերը չկար այդ բերիկ վտակի մոտ, ինքը Աստված ասաց գնա այնտեղ, այնտեղ ինչ կանես, հավատարիմ, լսիմ խոսքը։ Ինքը գնաց 5-րդ խոսքում ասում է, որ ինքը Աստծո խոսքի համաձայն գնաց, գնաց այնտեղ, գիտես, ինքը լսեց Աստծո խոսքը, ինքը դրեց Աստծո խոսքը առաջին։ Գիտեք, այդ բերիկ վտակի մոտ ամեն ինչ էլ այդքան լավ չէր, ոնց որ ձեր եկեղեցում։ Այդ բերիկ վտակի մոտ հովիվն էլ այնքան լավը չէր, ոնց որ ձեր եկեղեցում։ Բայց ինքը հավատարիմ մնաց Աստծո խոսքին, ինքը գնաց այդ վտակի մոտ, այդ որտեղ բոլոր տեղերը աղբյուր չկար, գիտես, այդ վտակից գալիս էին բորենիները ջուր խմելու, առույցները ջուր խմելու, գայլերը ջուր խմելու, ինչ տեսակի կենթանի, ասես հույր էր գալի Եղիա Մարգարեին, դու երբեք մտածել ես դրա մասին, արդյոք դու մի օր մտածել ես, որ այդ բերիկ վտակը այդքան էլ օրհնություն չէր, բայց ինքը հավատարիմ մնաց այնտեղ, ամեն օր իր մոտ հույր էին գալի այդ կենթանիները, կոֆե սուրճ խմելու, դու պատկերացնում ես Եղիայի իրավիճակը, ու այդ կենթանիները, վայրենի կենթանիները սոված են, այնտեղ տենում են մի հատ լավ յուղոտ, չախոտ մարգարե, բայց ոչ մի կենթանի իրան չկպավ, գիտեք ինչու, որտև Եղիան ինքը Աստծո խոսքն էր մանգալի առաջինը, Աստծո թագավորությունն էր մանգալի, ինքը հավատարիմ մնաց, Աստված իրան ուղարկեց այդ բերիկ վտակի մոտ, ինքը գնաց այնտեղ, այդ աղբյուրի մոտ, այդ վտակի մոտ, ու մնաց այնտեղ, ինքը չէր նայում, ինչ տեսակի բորենի էր գալի, ինք գայլ էին գալի, առույց էին գալի, իրան հետաքրքիր չէր, ոչ մի կենթանի իրան չկապավ, ու ոչ մի տեղ գրած չի, որ մի օր առավոտը առույցը հարձակվեց Եղիա Մարգարեի վրեն, հրեշտակը Գաբրիելն իջավ, փշտ արեց ու փախավ, այտենց բան գրած չկա, որովհետև գիտես, եթե դու Աստծո թագավորությունն ես մանգալի, դու Աստծո մանդատի տակ ես մնում, ոստիկան, հիշի, ոստիկանները
իրանք երկրի պաշտպանության տակ են մտնում։ Ով որ դրել է իրան ոստիկան, այդ երկիրն է պաշտպանում։ Եթե դու Աստծո թագավորությունն ես սկզբից մանգալի, դու Աստծո պաշտպանության տակ ես մտնում։ Ինչ ձևի կենթանի էլ ուզում ես գա գնա։ Ինչ ձևի կենթանի էլ ուզում ես գա գնա։ Ով էլ ուզում ես գա գնա։ Եթե դու հավատարիմ ես, ինչ իրավիճակ էլ ուզում ես գա գնա քո կյանքում, առույցային կլինի, որ մանագալի մռնչում ա ու ասես ուզում ա կուլտա, թե ինչ որ բորենի վիճակ կլինի, թե սկորպիոն վիճակ կլինի, այնտեղ օծրել էին գալի, գիտեք։ Այո, այնտեղ օծրել էին գալի, որ խմեն ջուր ու տեսնում են եղյան, բայց ոչ մեկը չկպավ։ Մանարի Աստծո թագավորությունը այսօր, բռնի Աստծո թագավորությունը այսօր, բռնի Աստծո թագավորությունը այսօր, մի նայի ինչ իրավիճակա, բերիք վտակի մոտ ես, թե հեղնար աղբյուր վտակի մոտ ես, մի նայի ինչ իրավիճակում ես, թե որտեղ ես, պին բռնի Աստծուց, պին բռնի Աստծուց, պին բռնի, թող սկզբից լինի Աստծո թագավորությունը քո կյանքում և իր արդարությունը ու արդարադատությունը, պին բռնի, ավելին ես վերցնելու, պին բռնի, ավելին ես տեսնելու, ինքը հավատարի մնաց, լսի, որ դու Աստծո թագավորությունը ես մանգալի, դա վերջը չի, ինքը ագրավներին հրաման տվեց, ագրավներին հրաման տվեց, որ միս բերեին, ոչ թե փշուրնել, այլ միս, հետաքրքիրա որտից այն եթում այդ միսը բերում, հրամանատվածա, եթե դու հավատարիմ ես, հիշի, ամեն ինչ քեզ կտրվի, ամեն ինչ քո հետևից կգա, ամեն ինչ, հիշի, ամեն ինչ, ամեն ինչ, եթե դու հավատարիմ ես, ագրավը գիտես ինչ խորհրդանիշա, ագրավը դա կախարդության խորհրդանիշներից մեկն ա, մինչև անգամ չարին կապը սպրի, որ քո համար ծառայի, հասկանում ես, մինչև անգամ չարին կապը սպրի, որ քո համար ծառայի, միայն հավատարի մնա տիրոջը, միայն հավատարի մնա տիրոջը, միայն հավատարի մնա տիրոջը, միայն հավատարի մնա տիրոջը, հավատարի մնա տիրոջը, միայն հավատարի մնա տիրոջը, միայն մնա հավատարի, դու այստեղ ես, ամեն, տեսնեմ քո ամենը, տեսնեմ քո ամենը, բերիք վտակը, օրհնությունը քո համար, որտև դու որոշել ես, որ Աստծո թագավորությունը լինի համար առաջինը քո կյանքում, ու ագրավները կբերեն միս, կբերեն միս, ու ինչ կատարվեց, եղյան ճանապարհը շարնակեց այդ դժվար իրավիճակներում, այդ չոր ու ցամաք իրավիճակներում, ինք իրա ճանապարհը շարնակեց, գնաց, և ինչ կատարվեց, հանդիպեց Սարեմ Աստծո հետ, հիշի, եթե քո կյանքում առաջինը Աստվածնա, Աստծո թագավորությունն ա, Աստծո արդարությունն ա, իր արդարադատությունն ա, դու Աստծո հետ անպայման պետք է հանդիպես, Աստծո հետ անպայման պետք է հանդիպես, ու ավելին ես դու տեսնելու, ավելին, սակայն առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք, և այդ ամենքը կտրվի ձեզ, այդ ամենքը կտրվի ձեզ, մի նայեք, որտեղ եք, թե ինչ իրավիճակում եք, պին բռնեք Աստծուց, իրականում ամեն անգամ, որ ես սկսում եմ ուղիղ եթերը, ես միշտ ասում եմ փառք Աստծո, այս հնարավորության համար, որ ես անում եմ ես ուղի եթերը, գիտեք, ես Աստծո առաջ եմ ասում, ես հագեցած եմ իմ Հիսուսով, իմ համար ամեն օր, գիտեք ինչա,
Da. Դանդա վերա, աստծուց։ Ես ուրախանում եմ, ամեն օր, որ արթնանում եմ։ Շնորհակալություն եմ այդնում, ասեմ, Տեր, որ այսօր էլ արթնացա։ Այո, դուք ասես անիրավներն էլ են արթնանում, ինչ չէ դա իջքնում ուրիշը։ Ես շնորհակալություն եմ այդնում ամեն օրվա համար, որ ես արթնանում եմ։ Ու ավելի մեծ շնորհակալություն եմ այդնում աստծուց, գիտեք ինչի համար, որ ես իրան ճանաչում եմ։ Դրանից մեծ բան գոյություն չունի։ Այսօր ես մարդկանց չեմ հագեցնում։ Մարդկանց չեմ հագեցնում։ Այսօր ես աստծուս հետևից եմ գնում։ Ուզում եմ, որ դուք էլ գնաք։ Այսօր ես աստծու հետևից եմ գնում։ Ուզում եմ աստծու խոսքը կատարեմ, ոչ թե մարդկանց հագեցնեմ։ Մարդկանց հագեցնողը ինքը մարվելու է, վախթեուշ։ Դրա համար մի նայեք, ով ինչ ասես ձեզ, ոնց ասին ձեզ, վիրավորեցին ձեզ, այո, կարողա դաժե մինչև անգամ բրդեմ, որ ընգնես, բայց պարտո աստծու, այն իրավիճակը, որ կա քո կյանքում, պարտո աստծու, ավելի մեծն ես տեսնելու, մի գույցը այսօր դու, այս բերիք վտակի մոտ ես, այնքան էլ դուրդ չի գալի, այս գիենների հոտը, այս բորենիների հոտը, միգուցե այնքան էլ դուրս չի գալիս առույցների մռնչալը, միգուցե այդ իրավիճակները դուրս չի գալի, հիշի, այդ բերիք վտակը ժամանակավոր է քո կյանքում, եղիա, այդ բերիք վտակը ժամանակավոր է քո կյանքում, դա մի հատ էտապ է, որ դու պետք է անցնես, դա կոչվում է հավատարմության էտապ, աստված կտեսնի, կփորձի, արդյոք դու հավատարիմ ես, արդյոք դու իր արքայությունն ես մանգալի, իր արդարությունը, եթե դու իր արդարությունն ես գուման գալի, իր արդարությունը քո համար դառնալու է արդարադատություն։ Ու կասի, լսի, հեսա գրավները քեզ ուտելի են բերում, ուտելիք են բերում, բայց դա էլ վերջը չի, հանգարճ չմնաս բերիք վտակի մոտ, մնա այնքան, ինչքան աստված ասում է, ուհիշի, հանգարց ագրավների բերած մսինի վրա էլ չմնաս, դա ժամանակավորը, որտեղ վերջը դու պետք է աստծու երեսը տեսնես, եղյա, դու այստեղ ես, եթե այստեղ ես, տեսնեմ քո ամենը, դու աստծու երեսը պետք է տեսնես, մանարի աստծու թագավորությունը, ու իր արդարությունը, դա մեզ բերելու աստծու երեսը, դա մեզ բերելու աստծու տուն։ Դրա համար այսօր ես ռեակցիա ընդհանրապես չեմ տալի, ով ինչ ասեց, ոնց ասեց, գիտեք ինչ եմ անում, հորտնում եմ, գնում եմ առաջ, առաջ որ ելնեի, նենց ռեակցիա կտայի, նենց բաներ կանեի, բայց հիմա չէ, երբեք, ժամանակ չկա, այդպես բաներով զբաղվենք, մենք պետք է աստծու թագավորությունը տարածենք ողջ աշխարհով, մենք աստծու թագավորությունը, ամեն, ուհիշի, ոչ թե բերիք վտակը, ոչ թե ագրավների միսը, այլ աստծու հետ հանդիպելը, դա է մեր նպատակը, դրա համար ես ման եմ գալի աստծու թագավորությունը, դրա համար ես չեմ ռեակցիա տալի, ինչ որ կատարվում է, ինչ որ ասում են, կամ ինչ որ լսում եմ, ես դրան ռեակցիա չեմ տալի, ես ման եմ գալի աստծու թագավորությունը, գրի հենց հիմա, դու ման ես գալի աստծու թագավորությունը, բռնի աստծու թագավորությունը, ես ոչ մի առիթ բաշ չեմ թողնում, ինչ որ աստծու խոսքի հետ կապված է, որ հանգարց գնամ առանց, ես ամեն ինչ, ամեն մի վարկյանը բռնում եմ, որ աստծու խոսքի մեջ մնամ, ամեն մի վարկյանը, որ աստծու հետ քայլեմ, ամեն մի վարկյանը, որ աստծուն փառք բերեմ, ես դրա համար եմ ծնված, իմ օրերը հաշված են, ոնց որ ձեր օրերն է հաշված այս աշխարհի վրա, գիտեք ինչն է մեզ մնալու այստեղից, գիտեք, թե ինչքան արեցինք աստծու համար, ինչ ձևով, մեր օրերը օգտագործեցինք, ճիշտ թե քամոն տվեցինք, հանգարց խնդրում եմ, քամոն մի տվեք, եթե վազում ես ունային բաների հետևից, կանգնի, սկսի փնտրել աստծու թագավորությունը, սկսի փնտրել աստծու թագավորությունը, ավելի մեծ բաներ ես տեսնելու, ամեն իմ հարազատ,
օրնելով օրտում եմ, նորից եմ ասում, ինքան եմ գոհանում Աստծոց, որ հիմա այս պահին կարում եմ ես ուղի եթերն անեմ, ինքան եմ գոհանում Աստծոց, որ հիմա իմ աչքերը տեսնում ա, որ ես նայում եմ ձեզ, լսում եմ, ես որ կարում եմ խոսել, ես ինքան փառք եմ տալի Աստծոց, որ կարում եմ հիմա շնչել, որ ինքը ինձ այդքան տվել ա, այդքան մարդիկ կան, ինքան մեկ-մեկ, ինքան դատարկ բաներ են ասում, ինչ Աստված իմ համար արել, Աստված քեզ կյանք ա տվել, Աստված քեզ շունչ ա տվել, Աստված քեզ տեսողություն ա տվել, Աստված քեզ առողջություն ա տվել, Աստված քեզ ընտանիք ա տվել, էլ ինչ, Աստված քեզ ազգ ա տվել, էլ ինչ ես ուզում, ո՞նց կարա մարդիկ էդի չտենան, բերեք աղոթենք, Հայր Աստված, հիմա աղոթում եմ ամեն մեկի համար, որ ամեն մեկը տեսնի այսօր, որ ամենաառաջինը պետք է փնտրել քո թագավորությունը, ամենաառաջինը պետք է փնտրել քո թագավորությունը Տեր ու քո արդարությունը, Հայր, աղոթում եմ, որ ամեն մեկին հիմա դիպչի քո խոսքը, հպվի իրան սրտին, հոգուն, մարմնին, շնչին, դիպչիր Տեր, դիպչիր Տեր, դիպչիր Տեր, դիպչիր ամեն մեկին Հիսուս, ով հիմա նայում է, ով հիմա այս ուղիղ եթերի մեջ է, ով կմտնի, դիպչիր Տեր, դիպչիր ամեն մեկին Տեր, թող այսօր ամեն մեկը վերանայի Տեր, արդյոք, արդյոք Տերի Հիսուս, իրանք քո թագավորությունն են մանգալի, արդյոք իրանք քո թագավորության մեջ են, Հայր Աստված, աղոթում եմ ամեն մեկին, եթե մեկը թուլացել է, եթե մեկը ընկել է, եթե մեկը վիրավորված է ու չեր հասկանում, որ մինչև այսօր այս վիրավորվածությունը իրան բռնել է ու այս վիրավորվածությունն է իր կյանքում առաջի տեղը վերցրել, ոչ թե Աստծո թագավորությունը, որ հենց հիմա քանդվի իր կյանքից, ազատագրվի այս վիրավորվածությունից, բաց թող այն մարդկանց, որ քեզ վիրավորել են, դիտակցաբար թե անկիդակից, բաց թող, ասա ես ներում եմ այդ մարդկանց, ես ներում եմ, ես բաց եմ թողնում, ու Տեր, ես հիմա բռնում եմ քո թագավորությունը առաջինը, քո արդարությունը առաջինը, ես կարճում եմ քո թագավորությունից, ասա հենց հիմա բաց թող եմ, որ քեզ վիրավորվել են, վիրավորել են գիտակից թե անգիտակից ձևով, բաց թող, ներիր այդ մարդկանց, ու ասա Հիսուսի անունով ես քանդում եմ իմ կյանքից այն ինչ որ խոչընդոտ ա եղել, որ ես գնամ եկեղեցի, ես քանդում եմ իմ կյանքից այն ինչ որ խոչընդոտ ա եղել, որ ես չտեսնեմ Աստծու թագավորությունը առաջինը իմ կյանքում, ասա ես քանդում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, ես կանչում եմ քո կրակը, քո ներկայությունը, քո ուժը, քո զորությունը ամեն մեկի վրա, օրհնելով օրհնում եմ իմ այն ժողովրդին, որ հիմա նայում են, այն քույր եղբայրներին, այն ժողովրդին, որ նայում են, Հիսուս, ես կանչում եմ քո կրակը, Տեր, այն մարդկանց համար եմ հիմա աղոթում, որ Տեր, հիմա առաջ անգամ են նայում, Տեր, այն, եթե դու առաջ անգամ ես նայում ու քո կյանքը չես տվել Հիսուս Քրիստոսին, խնդրում եմ իմ հետ կրկնի, ասա Տեր Հիսուս, ես հավատում եմ, որ դու ես Աստծու որդին, ես հավատում եմ, որ դու եկել ես այս աշխարհ իմ համար ես մահացել ու այուն ես թափել իմ մեղքերիս համար, ես ընդունում եմ քեզ որպես Տեր ու Փրկիչ ու ասում եմ, դու ես միածին արդու Աստծու որդին, որ իմ համար ես մահացել, կրկնի հետս, Տեր Հիսուս, մտիր իմ կյանք, փոխիր իմ կյանքը, մտիր իմ ընտանիք, փոխիր իմ ընտանիքը, խնդրում եմ, ներիր իմ ամեն մեղք ու սխալը, ներիր, մաքրիր ինձ Տեր, այսօրվանից իմ հոգին, իմ մարմինը, իմ շունչը, ամբողջովին քեզ եմ տալիս, ամբողջովին, ես քոնն եմ ընդմիշտ, ամեն, Տերը քեզ օրհնի, օրհնում եմ քեզ, օրհնում եմ, լսի, եթե դու այդ մարդ ես արեցիր այդ աղոթքը, խնդրում եմ գտիր մի եկեղեցի, անպայման կիրակի օրերը հաճախիր եկեղեցի, քեզ պետք է Աստծո խոսք, քեզ պետք է մեծանաս Աստծո խոսքով, եթե դու չես կարողանում գտնել, գրի մեզ, որ քաղաքում ես, ինչ մենք քեզ կօգնենք, կուղեկցենք, Փառք Աստծո, Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց համար, որ հիմա ինձ գրել էին, որ հոգսեր ունեն Տեր իրանց ընտանիքներում, իրանց կյանքում, Տեր, աղոթում եմ քո ներկայությունը, քո կրակը իջնի ամեն մեկի վրա, աղոթում եմ Տեր ջան, քո բժշկությունը թող իջնի ամեն մեկի վրա Տեր, ամեն մեկի վրա Տեր, քո ներկայությունը թող իջնի ամեն մեկի վրա Տեր, ով ինչ կարիք ունի, ով ինչ կարիք ունի, ով ինչ հոգս, եթե դու հոգս ունես, բարձրացրու ձեռը, Տեր, դու տեսնում ես այն մարդկանց, որ հիմա ձեռքերը բարձրացրել են, Հիսուս, դիպչիր իրենց, դիպչիր իրենց սրտին, իրենց հոգսերը, Տեր, թող քո պատասխանները իջնեն, Տեր ջան, Տեր ջան, նաև աղոթում եմ Հիսուս Քրիստոս մեր Հայաստանի համար, մեզ այս իրավիճակի համար, Տեր, որ դու օգնես մեր ժողովրդին, քո ձեռքը, Տեր ջան, թող լինի մեր ժողովրդի վրա, Տեր, մենք շարունակել ենք այս ամիս ամեն օր աղոթել ժամը 12-ին, Տեր, խոնարհվել, մեր ազգով խոնարհվել քո առջև, Տեր, ու փնտրել քո երեսը, Տեր, դու ասում ես, ես ապրում եմ խոնարհների սրտում, Տեր, մենք ուզում ենք, որ դու շարունակես ապրել մեր խոնար ազգի սրտում, Տեր, մեր խոնար ազգում, Տեր, Հիսուս
Իսուս Քրիստոսի անունով ես կանչում եմ Տեր, խոնարհություն, խոնարհություն, խոնարհություն մեր կյանքում, մեր սրտերում, մենք խոնարհվում ենք, մենք ներողություն ենք ընդունում, մենք խոնարհվում ենք Տեր, որ մենք բաց ենք թողել, մենք ընկել ենք ինչ որ բաների հետևից, դատարկ բաների հետևից, բայց թողել ենք ամենակարևորը, քո թագավորությունը Տեր, մենք ներողություն ենք ընդունում Տեր, մենք խոնարհվում ենք քո առջև, ուզում ենք Տեր, որ քո ձեռքը լինի մեր ազգի վրա, քո ձեռքը, քո ներկայությունը լինի մեր ազգի վրա, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, դիպչիր ամեն մեկին, հավատացյալ թե անհավատ, դիպչիր բոլորին, Տեր ջան, դիպչիր բոլորին, Հիսուսս դիպչիր, դիպչիր, որ ամեն մեր ազգի ամեն մեկը քո հետ հանդիպի, ամեն մեկը քեզ ընդունի Տեր ու Փրկիչ, մենք աղոթում ենք բոլորս միաբան օրեն Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, քո կրակը, քո լույսը, քո պահապանությունը մեր ազգի վրա, Տեր, այս իրավիճակը, այս քարոզ արշավները, որ գնում են հիմա Տեր, այս ընտրությունը ներես բանես իրավիճակը Տեր խնդրում ենք թող քո ձեռքը լինի Տեր ու մենք աղոթում ենք այն մարդը գա իշխանության վրա որը որ քո կամքն է որը որ դու ես ուզում այն ինչ որ քեզանից չի այն ով որ անիրավ է որ մենք չենք տեսնում այլ դու տեսնում ես որովհետև դու ես սիրտ քրկն քրկը սիրտ նայողը նայողը Տեր ջան խնդրում եմ հեռացրու Տեր դիր այն մարդուն որ քո կողմից ալինելու դիր այն մարդուն որ մեր ազգին բերի քեզ ոչ թե հեռացնի քեզանից Հիսուս Քրիստոսի անունով Տեր մենք աղոթում ենք Հիսուս Քրիստոսի անունով Տեր ջան մենք աղոթում ենք օրհնված ապագա օրհնված Հայաստան աղոթում ենք օրհնված Տեր Հիսուս Քրիստոս ճանաչող Հայաստան ոչ թե միայն բարերով այլ կյանքով ու գործերով Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր փառքես, Տեր քո կրակը, քո լույսը հիմա մեր Հայաստանի վրա, քո կրակը, քո լույսը մեր Հայաստանի էկոնոմիկայի վրա, մեր Հայաստանի ամեն բնակավարում Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս մեր սահմանների վրա, մեր ժողովրդի վրա, մեր զորքերի վրա, Տեր, մենք չենք կոտրվում, մենք շարունակում ենք կանչել քո անունը, մենք շարունակում ենք կանչել քո անունը, քո կրակը, քո ներկայությունը, Հիսուս Դու ես մեր երկրի Տերը, դու ես մեր ժողովրդի Տերը, դու ես մեր ազգի Տերը, դու ես մեր սփյուռքի Տերը, դու ես Տեր, դու մեր հայրերը Տեր ջան, ընտրել են քեզ, մենք շարունակում ենք Տեր, շարունակում ենք մեր հայրերի ճանապարհը, իրանք ընտրել են քեզ, մենք շարունակում ենք Տեր, մնալ հավատարիմ քեզ, Հիսուս թող քո անունը փառավորվի։ Հիսուս թող քո անունը փառավորվի։ Թող քո անունը փառավորվի։ Քո անունը փառավորվի։ Տեր ջան, Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց համար, որ պրոբլեմ ունեն աչքերի հետ, Հիսուսի կրակը, Հիսուսի բժշկությունը հենց հիմա, այն մարդկանց համար, որ հիմա պրոբլեմ ունեն աչքերի հետ, թող Տեր ջան հիմա քո բժշկությունը իջնի իրանց վրա, աղոթում եմ այն մարդկանց համար հենց հիմա, ով որ պրոբլեմ ունի ճակատի հետ, ճակատն ա ցավում, Տեր աղոթում եմ հենց հիմա թող քո կրակը, քո բժշկությունը դիպչի Հիսուս Քրիստոսի անունով, դիպչի Հիսուս Քրիստոսի անունով, դիպչի, Տեր ջան աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, դիպչի հենց հիմա, թող բուժվի ճակատը, Հիսուս Քրիստոսի անունով, աղոթում եմ այն մարդկանց համար, որ ունեն գլխապտույտներ, գլուխն ա ցավում Տեր, Հիսուս Քրիստոսով, հենց հիմա ձեռքերը դրեք ձեր գլխի վրա, Տեր թող քո բժշկությունը, հենց հիմա, ես զգում եմ Տիրոջ ներկայությունը, հենց հիմա թող անցնի ձեր վրա, վերցրեք այդ բժշկությունը, թող ամեն գլխապտույտ, գլխացավանք անցնի, հենց հիմա, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, աղոթում եմ, մարդկա դու պրոբլեմ ունես սրտի հետ, քո ծանր համշնչառության հետ պրոբլեմ ունես, ամեն սրտիդ հետ պրոբլեմ ունես, հենց հիմա ձեռքը դիր սրտիդ վրա, Տեր աղոթում եմ, թող քո գերբնական ուժը դիպչի իր սրտին, քո գերբնական ուժը Տեր ջան, քո ձեռքը դիպչի, Տեր դիպչի հիմա, թող վերականգնվի իր սիրտը, Տեր ջան, թող իր շնչառությունը վերականգնվի, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, աղոթում եմ, Հիսուս Քրիստոսի անունով վերցրու քո բժշկությունը, վերցրու քո բժշկությունը, Հիսուս Քրիստոսի անունով վերցրու իմ հարազատ Տեր ջան հիմա աղոթում եմ այն մարդկանց համար, ով որ ունի ձայնալարերի հետ պրոբլեմ, Տեր աղոթում եմ քո, թող հիմա ձեռքը դրեք ձեր ձայնալարերի վրա, Տեր աղոթում եմ Հիսուս Քրիստոսի այրունը, Հիսուս Քրիստոսի բժշկությունը հիմա ձեր ձայնալարերի վրա, բժշկություն, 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 Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, վերցրու քո բժշկությունը, վերցրու քո բժշկությունը, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան աղոթում եմ այն մարդկանց համար, որ ինչ պատճառներով չեն կարողանում ամուսնանալ, թե տղա, թե
Te աղջիկ, Տեր, աղոթում եմ ամեն մեկի համար, Տեր ջան, թող քո դռները, քո լույսը բացվի, թող քանդվեն, Տեր, Հիսուս Քրիստոսյանով այն խոչընդոտներ իրանց կյանքում, թող քանդվեն Հիսուս Քրիստոսյանով, թող քանդվեն իրանց վրայից, Տեր ջան, թող ամեն մեկը տեսնի իր ապագա կեսին Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, նաև աղոթում եմ այն մարդկանց համար, ովքեր որ ուզում են երեխա ունենան, կամ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, հիմա եթե դու այդ մարդն ես ու դու պրոբլեմ ունես, խնդրում եմ ձեռքը դիր հիմա քո որովայնի վրա հիմա ես աղոթում եմ Հիսուս Քրիստոսյանով Տեր ջան քո բժշկությունը ու ասում եմ ծնունդ ասում եմ պտուղ Հիսուս Քրիստոսով թող քանդվի ամեն խոչընդոտ այն որ դեմը ամեն տեսակի հիվանդություն այն որ դեմը Հիսուս Քրիստոսի անունով թող գա պտուղը Հիսուս Քրիստոսի անունով Վայմ Հիսուսը։ Տեր աղոթում եմ այն մարդկանց համար, որ արդեն երեխայով են, արդեն ինչ երեխա ունեն։ Աղոթում եմ, սպասում են երեխայի, աղոթում եմ, ես քո Տեր ջան այրան պահապանության տակ եմ տալի այդ պտուղը։ Այդ պտուղները քո այրան պահապանության տակ եմ տալի Հիսուս Քրիստոսի անունով։ Քո պահապանությունը իրանց վրա, քո պահապանությունը, առողջությունը, հոգին, մարմինը, շունչը, ամբողջությամբ քո պահապանության տակ եմ տալի այն մարդկանց, որ կրում են այդ երեխեքին, քո պահապանությունը, Տեր ջան, իրանց վրա, քո ձեռքը իրանց վրա, Հիսուս Քրիստոսյանով, որ լինի օրտնված, օրտնված ըղյություն, Հիսուս Քրիստոսյանով, օրտնելով օրտնում եմ, Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց համար, որ պրոբլեմ ունեն, չեն կարող աշխատանք գտնել, ինչ որ պրոբլեմների մեջ են ու ման են գալի աշխատանք, Տեր, հիմա եթե դու այն մարդն ես, ձեռքդ աջ ձեռքդ վեր բարձացրու, Տեր, հիմա աղոթում եմ, Տեր, թող քո ձեռքը դիպչի, քո ձեռքը դիպչի, Հիսուս Քրիստոս, թող բացվեն դռներ իրանց համար, թող բացվեն դռներ իրանց համար, Հիսուս Քրիստոսի անունով, գերբնական դռներ, Տեր, որ գտնեն աշխատանքներ, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, աղոթում եմ, Հիսուս, Հիսուս, այն մարդիկ հիմա որ խնդրում են, նաև նրանց համար, Տեր, դու դիպչի ամեն մեկի խնդրանքին, ամեն մեկի հոգսերին, դու դիպչի Տեր ջան, դու դիպչի Տեր ջան, աղոթում եմ այն մարդկանց համար, որ ճանապարհին, ճանապարհ պետք է գնան, Տեր ջան, թող քո պահապանությունը լինի իրանց վրա, քո պահապանությունը լինի իրանց վրա, Տեր, աղոթում եմ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, քո պահապանությունը, քո ձեռքը լինի, օրհնված ճանապարհ լինի, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, օրհնելով օրհնում եմ, Հայր, ամբողջ փառքի քեզ, Տեր, մենք ասում ենք, որ մենք ման ենք գալի քո թագավորությունը, քո արդարությունը Տեր, մենք ամրապնդվում ենք քո մեջ Տեր ջան, մենք սիրում ենք քեզ Հիսուս ու կարչում ենք քեզանից Տեր, թող քո կրակը, քո լույսը իջնի ամեն մեկի վրա, քո ներկայությունը, քո գերբնական ուժը դիպչի ամեն մեկին, ով որ նայումա, ով որ կնայի, թող դիպչի ու վերցնի իրապատասխանները, հանուն հորն ու որդու և Սուրբ Հոգու, հալելույա, ամեն, ամեն, բղավի ամեն, գրի ամեն, ամեն հարազատս, Տերը ձեզ օրհնի, փառք Հիսուսին, եթե դուք գտնում եք, որ մերին պետք է մեկը լսի այս ուղիղ եթերը, անպայման ուղարկեք, ես ինձ թվում է, որ դա շատ կարևոր է, որ մարդիկ հասկանան իրականում ոնց է, միայն բարերով չի, միայն բարերով չի, որ մենք Աստծո թագավորություն ենք փնտրում, նո, ես համոզված եմ, որ բոլորը այսօր, ով որ հիմա այս ուղիղ եթերի մեջ է, ինքը հասկացավ, որ Աստծո թագավորությունը բարերով ման չեն գալի, Աստծո թագավորությունը դա կյանքով գործով ու հավատարմությունով է, փառք Հիսուսին, իմ օրհնված Աստծո ժողովուրդ, օրհնելով օրհնում եմ բոլորիդ, օրհնելով օրհնում եմ, սիրում եմ ձեզ, հարգում եմ, օրհնում եմ, շնորհակալություն եմ հայտնում, որ դուք էլ կանգնացեք ձեր աղոթներով, իմ համար, մեր տան համար, մեր ծառայության համար, շնորհակալություն, թող Տերը ձեզ օրհնի, Եթե տեսնում եք, մենք շարնակում ենք անել մեր միսիան, մենք ձեռք ենք մեկնում բոլոր կարիքավորներին մեր հնարավորության չափով, մերսի, որ դուք էլ մեր հետ կանգնած եք ձեր աղոթներով, ձեր ֆինանսներով, թող Տերը օրհնելով օրհնի բոլորից, շատ շնորհակալ եմ, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, օրհնում եմ բոլորիդ գալիք շապատը, օրհնությունների պատասխանների շապատ ձեր կյանքում, տիրոշ պահապանությունները ձեր բոլորի վրա լինի, ձեր տան, ձեր երեխեքի, ձեր գործերի, որ մյուս շաբաթ երկու երեք անգամ ավելի մեծ պտուղներ տեսնեք, քան երբեք, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, օրհնում եմ ձեզ, կտեսնենք մյուս շաբաթ, ստեսություն ձեզ։